ուղղակի զավեշտ էր առաջացնում, ինչպես իր այդ կիսատ պրատ հայտարարությունը, որ ՀԱՊԿ-ը կարող է Հայաստանին դուրս քշել, վտարել, այո, կա այդպիսի պատուհան, այդ կես նախադասությունը, որ նա հնչեցրեց, հսկայական նարատիվի դաշտ ստեղծեց այդ օրը արևմտյան մեդիա միջոցներում, ամենակարևոր պարբերականը, որ ուղղակի այսպես բավականին մեծ ծավալի հոդվածով անդրադարձել էր նրա այդ արտահայտությանը, Newsweek-ն էր։ Newsweek-ը տվեց ազդակը եւ այդ ազդակից հետո շարունակվեցին ավելի երկրորդական մամլոմիջոցների, տարածաշրջանային ուղեղային կենտրոնների եւ այլնի տիրույթում կատարվող հայտարարությունները, իսկ Եվրոմիության առումով, եթե բացեիք սոցցանցերի ձեր լրահոսը եւ գտնվում եք Եվրոպայում, կտեսնեք, որ անգամ եթե դուք չեք հետևում քաղաքական որոշակի էջերի, եվրոպական, եվրոմիութենական ինչ-որ այսպես պրոպագանդայի միջոցներ, իսկ դրանք շատ են, հիմնականում հակառուսական, հիմնական ուկրաինական թեմատիկայով են լինում, ուղղակի փոքրիկ այսպես մեմեր էին պատրաստվել, Հայաստանը ամենակաջն է, Հայաստանը լքում է ՀԱՊԿ-ը, ՀԱՊԿ-ից Հայաստանի դուրս գալը բերելու է BRICS-ի անկմանը, այսինքն դա ոչ միայն արտացոլում է Եվրոմիության հափշտապությունը նման ձևով ներկայացնելու, որ ինքը ինչ-որ հաջողություն է արձանագրում, որովհետև այն նարատիվը, որ ուկրաինական բանակը հաղթում է Ռուսաստանի Դաշնության բանակին, Ռուսաստանի Դաշնությունը չի կարողանում ռազմական հաջողություններ արձանագրել եւ այլն, հանրության մոտ չի ստանում այն վստահությունը եվրոպական հանրության մոտ, որը կապահովեր ներկայիս եվրոպական իշխանությունների աթոռին մնալը։ Իսկ Հայաստան, ՀԱՊԿ-ից դուրս եկավ, փոքրիկ Հայաստանը պայքարում է դաժան մեծ գաղութատեր Ռուսաստանի դեմ եւ այլն, այս նարատիվի համար եվրոպական հասարակությունը դեռ թարմ է եւ կարող են այս թեմատիկան այս ձևով վաճառել, ներկայացնել։ Բայց այս ամենի հիմքում նա է, որ այս կոնկրետ քայլերը Ռուսաստանի Դաշնությանը բոլոր ուղղություններով կարճաժամկետ պայմաններում Հայաստանից դուրս բերել, դա բավականին կոշտ ձևով դրված է ներկայիս դավաճան իշխանավորի սեղանին, նա պարտավոր է դա իրականացնել, ինչը դժվարացնելու է նրա աթոռից աթոռ ցատկելը, Ռուսաստան գնալ ինչ-որ բան խոստանալը, գալ Եվրոպա մեկ այլ բան խոստանալը, գնալ ԱՄՆ մեկ ուրիշ բան խոստանալը։ Նա վատնել է իր վստահության ցենզը այս երկու բլոկներում էլ, հաշվի առնելով ընդհանուր էսկալացիոն բնույթը գործողությունների երկու բլոկների միջև, բավականին խարխափելի է իր տեղը, ինչը իմ գնահատականով հետաքրքիր հող է նախապատրաստում, իրապես ընդդիմադիր ազգային մտածելակերպ ունեցող ուժերի համար, այս ապօրինի ոչ լեգիտիմ դավաճանական իշխանությանը ուղղակի վտարել կառավարականից եւ տեղավորել բանտերում, որտեղ իրենց տեղն է։